հրաժարվել հացից, ջրից, աստծո լույսից, դառնալ թավշե կանաչ, դառնալ մի շուշ տեղի, ամփույթ սևագրեր, խռիվ տողեր ու սիրտ, այրված, հողմահարված, ճակած հազար տեղից, հրաժարվել հույզից, կրքից ամենակուլ, երկրային փուչ փարքից, տենչանքերից ճղճին։ Նա մանկապես խենթ էր, բայց եւ մանկապես հնազանդ ու բարի։ Դեմքին միաժամանակ ներդաշնակված էր խորը թախիցն ու վարակիչ ժպիտը։ Իր կարճ կյանքի տարիներին նա դեգերեց հակասական ապրումների երկրային ու վերերկրային փողոցներում։ Ապրեց իր խղճի օրենքով, իր ապրած ամեն օրը եւ վայելք էր եւ ինքնայրում, բայց ոչ երբեք ինքնավատնում, որովհետեւ ինքնավատնումով աննար է հասնել այնպիսի ստեղծագործական նվաճումների, որ Սիփան Շիրազին է եղավ։ Առաջին անգամ շատ փոքր հասակում եմ տեսել։ Նախ իր պատկերը ինչ որ մի ռոսլինական բան կար իր մեջ, ինչ որ մի ազնվական դրոշ, որ հետագայում արդեն երբ ինքը Սիփան Շիրազն էր ու ես տեսա, հասկացա, որ սա ինքը ուղղակի մարդկային կերպարանք առած հանցնակատար է, եկել է շատ կարևոր առաքելություն անելու եւ այդ դժվարության ծանրության խորապես դիտակցումը։ Հովհաննես Շիրազն իր երրորդ որդուն Սիս էր անվանել, եւ Սիփան անունը մտքում հաջորդ որդու համար էր պահել, սակայն Սիսից հետո ծնվեցին դուստրերը, Աստղիկը եւ Անին։ Հայրս կասկածեց, կարող է պատահի Սիփանը ուշանա, եւ Սիսը փոխեց Սիփանի։ Այսպես ծնվեց Սիփան անունը եւ Սիփան եղբայրս։ Շիրազը մոլեգնում էր, երբ Սիփան անունը շփոթում էին Ստեփանի հետ, եւ հարկ էր համարում մանրամասն բացատրել, թե ինչ վեհատեսիլ է Սիփան Սարը եւ ինչ խորթանիշ հայոց համար։ Իսկ Սիփան դարձած Սիսը դեռ շատ փոքր տարիքից տարբերվում էր բազմանդամ ընտանիքի մյուս երեխաներից։ Մի փոքր դեպք, որ միջի հիմա աչքիս առաջա եւ պատմեմ, ես քանդակել էի փոքր պլաստիլինից փոքր վիլիս մեքենա։ Ու խաղում էի, Սիփանը տեսավ, վերցրեց, ինքը այնքան դուր է եկավ, խաղաց, բան, հետո ասում ենք ինչ-որ դուր ես խաղամ ու չտվեց։ Հետո վերցրեց իր ձեռքից, բան, ու ահա որ սկսեց ինչ-որ լաց լնել։ Այն աշյան, որ հայրիկ այն սենյակից եկավ, վախեցած, թե ես ինչ ած խփել ես երեխուն, ծեծել ես, բան, ինչա քիչ էր մնում ինձ հապտակեր, բան, ասեց, ինչ է, հայրիկ, ես ավտոն ա ուզում խաղա, բան, ասեց, դե տուր իրան, էլի, դու էլի կսարքես քո համար, տվեց իրան, ինքը խաղաց, հետո ճմռեց, գցեց, բան, ուզում եմ հիշեմ, այդ տարիներին հլը չէր քանդակում նկարում, էլի։ Երբ հայրն ասում էր, թե Սիփանն իմ որոտն ու կայծակն է, Մասիս իմ խաղաղ օվկիանոսը, եղբայրները դեռ փոքր էին, բայց հետագան ցույց տվեց, որ մեծ բանաստեղծը չէր սխալվել։ Շատ փոքր ժամանակից տարբերվում էր բոլորիցս, իր ամբողջ կենսունակությամբ, եռանդով եւ նպատակասլությամբ փոքր ժամանակից։ Վկա, ես օրինակ օրերս կարդացի հուշերը հոր մասին, Հովհաննես Շիրազի մասին։ Կարելի ասել, փոքր ժամանակից նա ունեցել է շնորք հետևել իր հորը։ Հայրիկի ընկերներից Լուսահոգի, ասենք, Մուշեղ Նարյանը իր առաջաբանով Սիփանին ներկայացրեց եւ հրատարակեց Սովետական Հայաստան ամսագրում, այն ժամանակվա ամենահայտնի ու ամենադեմք ունեցող ամսագիրն էր, իհարկե, եւ հայրիկը շատ ուրախացավ այդ առիթով։ Որքան որ հանճարեղ հայրն էր ազդում զավակների գեղագիտական հայացքների ձևավորման վրա, այնքան էլ ավակ եղբայրը, հայտնի քանդակագործ Արա Շիրազը։ Հայրիկը մեզ ուղարկեց, ասեց, գնացեք ձեր մեծ աղբոր մոտ, Արայիկի մոտ, սովորեք, նայեք, քանդակել սովորեք, կավի հետ աշխատեք, բան, այտենց Արայիկի մոտից կավ էինք բերում տուն, տունն էլ էինք աշխատում, պատահում էր, դե որ փոքր էինք, չէր, ամեն անգամ չէինք
կարող գնայինք Արայիկի արվեստանոց, հեռու էր, հենց շատ փոքր էինք։ Արայիկի մոտ որ ինչ առիթ էր Մարտիրոս Սարյանի կոնկուրսի համար, հուշարձանի համար նախապատրաստում էր Արայիկը քանդակ էր անում, մենք էլ իր հետ ինչ որ քանդակում էր, մենք էլ էինք քանդակում, այսինքն Սիպանն էլ էր Սարյան քանդակել, ես էլ էի Սարյան քանդակել, դիմա քանդակ, բան, մեր չափով, բայց ուսումնարանը հենց չէի ընդունել։ Հիմա այդ քանդակը մոտս է, գիպսից պահում եմ։ Սիպանը ոնց որ ասում են, աչկաբաց տղա էր, եւ օրինակ ես քանդակել էի լավ, հավանեց Արայիկը, բան, կավի վրա էր, բայց ես չէի կարա ձուլեի, այդ տեխնիկան չգիտեի։ Սիպանը գիտեր, ինձնից փոքր, երկու տարի, բայց ասեց, արի ձուլենք, ձուլեցինք իրար այդ քանդակը, ձուլեցինք ու ինչ բան եղավ, շտապում էինք, որ այդ մինչև մութը ընկնելը ձուլեինք քանդակը, որ բերեինք տուն, հայրիկին ցույց տայինք, ուրեմն ձուլել ենք քանդակը գիպսից, ավարտեցինք, բան, Արայիկի արվեստանոցից դուրս եկանք, դուռը փակեցինք, բան, ու Խանջյան փողոցից մինչև մեր տուն ես ու Սիպանը գրկած այդ քանդակը փոխնեփող հոգնելով, բան, իրար հոգնելով բերեցինք տուն, հայրիկը տեսավ, հայրիկը տեսավ, ուրախացավ, ասաց, ես դու ես քանդակը, դու ես, միշտ զարմանում էր, ասում էր, ես դու ես քանդակը, որ իր աչքի առաջ էլ քանդակ էր, ինքը ինչ որ բան էր զգում, ինչ որ հարցական, ես դու ես քանդակը, բան, հա, ուրախացավ, որ ինձ էլ Սիպանն էլ գրկեց, համբուրեց։ Դեռ պատանի տարիքից Սիպանն առանձնանում էր շրջապատից ոչ միայն նպատակասլացությամբ, այլ նաև աներևակայելի աշխատասիրությամբ։ Դեռևս Թերլեմեզյանի ուսումնարանի ուսանող 1983-ին Սիպանին հաջողվեց իր գեղանկարչական աշխատանքների ու քանդակների անհատական ցուցահանդեսը բացել։ Ցուցադրվող աշխատանքների շարքում նաև հոր Հովհաննես Շիրազի դիմաքանդակն էր։ Շիրազը ցուցահանդեսի բացմանը եկավ սրճարանից Լևոն Ներսիսյանի և Ազատ Շերենցի հետ։ Մի փոքր գինով ցած էին, 1983 թվականն էր, Շիրազին մնացել էր ապրելու քիչ ժամանակ։ Իր այդ տարիքի համար այդ մեծ դահլիճը ապահովեց իր ամբողջ գեղանկարներով ու քանդակներով, որտեղ երբ քանդակել էր հայրիկի դիմաքանդակը, գիպսից դիմաքանդակ էր արել մեծ, հայրիկը տեսավ, ու դեղ Սիպանը իր հուշերում պատմում է, թե ես այդ պահը չեմ նկատել, որտեղ շատ ժողովուրդ կար ինչ-որ, Շիրազը տեսնում է այդ քանդակը, հանում է իր գլխարկը, բարևում է քանդակին, ասում է, ոնց է Շիրազ, ինչ կա չկա այն երկրներից։ Հետո արդեն թե Մասիսը և թե Սիպանը 1-2 տարվա տարբերությամբ դարձան գեղարվեստատատերականի քանդակի բաժնի ուսանողներ։ Հենց այդ տարիներին էլ սկսվեց Ղարաբաղյան հզոր շարժումը, և Սիպան առաջին շարքերում էր որպես ժողովրդի ոգեշնչող, որպես բանաստեղծ, որպես Հովհաննես Շիրազի որդի։ Որ պատերազմի ընթացքում լսում էր իր ծանոթ գրողների, գրող տղեկի ջայների զովելը, ամեն օր ասում էր, ինչ-որ ողբում էր նրանց մահը ու անթատ կապվում էր նրանց մահվան հետ, գնալու միտք էր սնուցում ինչ իր մեջ։ Հակասական ապրումներ ուներ, նրանց ցնցեց սպիտակի երկրաշարժը, շաբաթներով հետը խոսել չէր լինում, իսկ երբ ազատագրվեց Շուշին, նա հարբում էր ու երգում, կատակում էր ու ժպտում, հետո նորից տխուր էր, այս անգամ էլ հարբում ու արտասվում էր, երբ առավ Արցախյան ազատամարտի հերոսներից մեկի, քանդակագործ ընկերոջ Արթուր Ղարիբյանի նահատակման լուրը, բայց հենց այդ տարիներին մի քանի գիրք հրատարակեց, որոնք արդեն չեն կարող մեծ տպաքանակ ունենալ։ Սիպան Շիրազի հետ ծանոթացել եմ հրատարակչությունում, այն ժամանակ ես էլ, այսպես ասած, հեղինակ էի, հեղինակի կարգավիճակ ունեի, չէի աշխատում դեռ սովետական գրող հրատարակչությունում, և միջանցքներում հանդիպել, ծանոթացել և ընկերացել ենք առաջին իսկ օրից, և այսպես ասեմ, իմ կրտսեր եղբայրն է նա եղել, հետո դարձավ իսկապես հոգեհարազատ մարդ, որովհետև քաղաքի ամեն անկյունում հանդիպում էինք իրար, նստում, զրուցում։ Հետո եկան անջատումի և ցրտի խավարի տարիները, պատերազմի, որ
որ դժվարությամբ անցկացրեց, մենակության մեջ անցկացրեց, եթե խմում էր, այդ տարիներին ավելի շատ էր խմում, ես էլ իր հետ իհարկե։ Ստեղծագործական ամրությամբ տառապող մարդիկ սալերիական էությունները հաճախ էին նրան թունավորում։ Կրկնում էին, թե Սիփան իր ստեղծագործություններում չունի սեփական ձեռագիր, թե հորն է պատճենում։ Իսկ ավելի չարակամները տարածում էին, թե պարզապես Շիրազի անտիպներն է լույս աշխարհ բերում։ Միջդեռ հոր և որդու գրական ուշտվածությունները միանգամայն տարբեր են։ Շիրազի հախուռն կրքով ստեղծված գրական գործերի կողքին Սիփանը բերում էր նուրբ իմպրեսիոնիստական երանգ և մի ողբերգական երանգ, որ չկա Հովհաննես Շիրազի ստեղծագործություններում, բայց որդուն հասցրեց գնահատել նաև հայրը. «Ես նրա մեջ գտա իմ քնարը», քնքշենի։ Շատ դժվար է, գուցե և ինչ որտեղ աննարին հանճարեղ հոր զավակը լինել և դառնալ մեծ բանաստեղծ։ Իսկ Սիփան Շիրազ այդ պայծառ տղան, այդ արքայատիպ տղան ապացուցեց, որ նույնիսկ մեծ, այդ հզոր հոր ներկայությունը հասկանալի առումով իրեն չճեզմեց։ Ինքը կարողացավ ճախրի գնալ, ևենել ահարկու անդունդների վրա, մնաց մենակ, մնաց ինքն իր հետ, մնաց ճիշտ ու կարողացավ ասել. «Իմ ճախրը բանաստեղծի գեղանկարչի ժամանակի առումով կարճ է տևելու, բայց տիեզրական չափումների առումով դա լինելու է անվախճան ու շարունակական»։ Հանճարեղ Շիրազի որդին էր և հաճախ ստվերում էր հոր հեղինակությունը տղային, բայց նա կարողացավ շատ արագ հաղթահարել դա, և եթե նկատեք վերջի շրջանում նորարարական իր ձիրքը ավելի կարողացավ դուրս պրծնել այդ կապանքներից և հազվագյուտ պատկերների, հազվագյուտ բանաստեղծությունների տիրապետել, տեր դարձնել, ինչպես ինքը տեր դարձավ, մեզ էլ տեր դարձրեց այդ բանաստեղծություններին։ Նրա գրեթե բոլոր ընկերներն իրենից տարիքով մեծ էին, բայց երբեմն տարակուսանք ու զարմանք էր հարուցում այն հնազանդությունը, որով ընդունում էին Սիփանի ավակությունը այլ իմաստով։ Մի փոքր աղբյուրներ, բայց իր պահելաձևով, իր հարցերի առաջ մղելու ունակությունը կամ բարձրախոս լինելը կամ ակտիվ լինելը ուրիշներին թվում էր, թե ես իր փոքր աղբյուրն եմ, ինքն է իմ մեծ աղբյուրը, որովհետև ես իրան ավելի շատ լսում էի, որովհետև չէր լինի չլսել Սիփան։ Մեր սերնդի համար, իմ սերնդի համար տարիքով կրտսեր էր, բայց իր պայծառության մեջ ինքը ավակ կնքվեց, ինքը հեղինակություն դարձավ, իրենով տող էր չափվում, իրենով կտավ էր չափվում, իր հայացքին սպասում էին, իրենից ավակ կրճակից ընկերները, նկարիչները Սիփանի հայացքն էին փնտրում, որ ճշգրտեն իրենց արածի մեջ որքանով քիչ է սխալը, որքանով քիչ է գեղձիքը։ Այնուհանդերձ նրան երբեք չլքեց մանկական անմիջականությունը։ Մի տեսակ անմեղ սունակ էր, մի չար, մի վատ գործ անելու, որքան էլ գինով լիներ, գրեհկությունը հեռու էր նրանից մղոններով։ Ինքը կենցաղում նույնպես խիստ արտիստիկ էր ու յուրատեսակ, ինքն իր հետ էր, չվախենալով, որ այդ տեսակ լինելը շատ անհարիր կարող է լինել այդ իրականությանը, որտեղ ինքն էր ապրում, բայց ինքը գիտեր, որ ինքը Սիփան Շիրազն է և այլ կերպ չի կարող ապրել։ Իր կենցաղը իր գեղանկարից ու իր բանաստեղծությունից դուրս չեղավ ոչ մի վայրկյան։ Ես տեսել եմ Սիփան Շիրազին գրելուց, ստեղծագործելուց փողոցում, Աբովյան փողոցով անցնելիս, և այդ պահին Աբովյան փողոցը լցվում էր երգով ու բանաստեղծությամբ։ Եվ հայ ժողովուրդը, ուրեմն, մի միստվար երամ գնում էր Սիփան Շիրազի հետևից։ Ես գիտեմ, դա ինչ ֆանտազիա էր։ Ժողովուրդը ուզում էր, նայելով այդ ասպետական կերպարին, իդեպ ինքը կերպարով, արտաքինով նման էր մեր հին իշխաններին, այն սեպուներին, և առաջնորդում էր մարդուն, իր կողքինին, իր գրչակցին, իր ընկերոջը դեպի վեր, այդ ստորոտներից դեպի վեր տանող տեսակ էր։ Նրան ճանաչում էր գրեթե ողջ Երևանը, մարդիկ սիրում էին նրան, խմբում էին մշտապես շուրջը, ինչպես հոր պարագայում էր։ Այս իմաստով էլ նա հոր ժառանգորդ է եղավ, ուստի նրան Երևանի փոքրիկ արքայազն էին կոչում,
Եվ նա դարձել էր մեր մայրաքաղաքի քայլող խորհրդանիշներից մեկը։ Ես հիշում եմ նրա մեծ ընկերությունը Արավահունու հետ, որովհետև մի ամբողջ կյանքի մի հատված այդպես անբաժան էին իրարից։ Ամեն օր, ինչպես Արավահունին դարձել էր քաղաքի մի մասնիկը, մի մասը, քաղաքի նկարագրի դիմագծի, դեմքի դիմագծի մի մասն էր, այնպես էլ Սիփան Շիրազը։ Առավոտից իրիկուն այդպես ճոճվում էին քաղաքում, և քաղաքն էլ իրենց հետ էր ճոճվում։ Սիրում էր բոհեմիկ կյանք։ Հնարավոր է գրողը, արվեստագետը իր անկյունում, իր արվեստանոցում ստեղծի բարձր գործեր, կենցաղում լինի սովորական մարդ իր արտանին հոգսերով, բայց Սիփանը դրա ժամանակը կարծես չունեցավ, ամենուր կար այդ կանթեղի պես վառվելու պահը, և նա գիտեր ոչ ավել, ոչ պակաս իր միջավայրը, իր շրջապատը ուրախանում են իրենով, որտեղ նաև տրտմելու, կասկածելու, վհատվելու շատ շատ բաներ կան, իսկ նայելով Սիփան Շիրազ այդ բարձր երևույթին հայ մարդը ուրախանում էր, անցորդը, իրենք գիտեին, ինքը ճանաչված էր, իր այդ ջահել տարիքում անցնում էր Երևանի փողոցներով, նաև կար այդ հպարտությունը, որ ժողովուրդը իրեն նայում է գուրգուրանքով, սիրով ու ակնացանքով։ Բայց քաղաքի խորհրդանիշներից մեկը օրորի խորհրդանում էր քաղաքից։ Մեզ չտրվեց կյանքն ապրելու ոչ մի փողոց։ Մեր ճակատին պարզ գրված էր գրողի ծոց։ Դառնորեն գրում է Սիփանն այդ օրերին, իսկ մեկ այլ ոտանավորում ավելացնում. «Ոնց կարող է մարդ մոլորվի հայրենիքում»։ Եվգենին նրա համար դարձավ փրկության միջոց։ Առաջ էլ մտերիմ էր Բաքոսի հետ, բայց այնինչ սկզբում մեր շնչանքի աղբյուր էր, Մուսահի հետ մտերմանալու միջոց, դարձավ դառնությունը խեղդելու հնար, անգեղ իրականությունը մշուշելու ձև։ Դառնությունը խեղդելու միջոց էր ոչ միայն իր մոտ, նաև շատ-շատերի մոտ։ Շատ դեպքեր լինում են, որ մարդիկ այդ նույն, այսպես ասած, կենցաղով, բայց երկար ապրում են, մեկ իրենց սիրտը չդիմացավ։ Հորից մի օր ես, որ այն ծանր տարիներին որակումը դուք գիտեք, չկրկնվեմ, ծանր տարիներին գնացինք Ամերիկա իմ ցուցահանդեսով, գնալուց առաջ, առաջի մի երկու օր առաջ մոտեցավ մի աղջնակի հետ, աղջկա հետ, և ասեց, ամուսնանում եմ, ուզում ենք ամուսնանալ, շատ ուրախացա, բայց քանի որ մեկնելու էի, մի քանի օր հետո ասեցի, որ Սիփան ջան, գնամ կամ, և այդ, ոնց որ ասած, այդ արարողությունը, այդ ցանկալի երջանիկ հատվությունը կատարենք, գնացինք, մի ամիս էր, ցուցահանդես ունեցա, եւ այլն, վերադարձիս, տեսնեմ Սիփանս ոչ մի այնպես ինչ-որ ձայներ չի անում ամուսնության հարցով, ասի Սիփան ջան, ինչ եղավ, պատասխանեց, որ ինչ-որ եղավ, այն ինչ-որ միշտ լինում է։ Բնության մեջ յուրաքանչյուր կենդանի գոյ օժտված է ինքնապաշտպանության բնազդով, որ ինքնին պաշտպանի, որ որքան հնարավոր է ծուղակներից, խարդավանքներից, կրակներից իրեն հեռու պահի, ու շատ քիչ են նյակները, որոնք զուրկ են ինքնապաշտպանության տարական բնազդից։ Դրա փոխարեն երևի այդ զգացման պակասը հագեցած է այլապաշտության, անանցնական կյանքով ապրելու մղումը։ Սիփան հաստրեց հրատարակել 7 գիրք, վերջինը կոչվում էր Զվարթ Կերակուր, և այրվեց ու գնաց Չարենցի նախանշած ճանապարհով։ Սիփան Շիրազի պարագայում բացառիկ էր ամեն ինչ։ Այս հայի կյանքում և առասպելական և հեքիաթային մի բան կար, և ոչ հարիր այդ ապրած ժամանակին են իրականությանը, որի մեջ հայտնվեց ինքը։ Ինքը խորապես դիտակցում էր իր բերածը, իր ներքին պոտենցիալը, և այն իրականության մեջ, որ հայտնվել էր։ Ինքը գիտեր, որ իրեն քայլ առ քայլ չի հերիքելու թթվածինը։ Ճիշտ ասեմ, ես շատ մեղավոր եմ զգում։ Գուցե ես կամ մենք բոլորս բան չարեցինք, չհասկացանք, թե ինչ է կատարվում իր ներսում, իր հոգում։ Գուցե մենք
ասեմ ձեզ, իր բանը, Վախճանը, հոգևոր աշխարհի ալեկոծման պատճառը։ Որքան էլ ինձնից, իմ սերնդից, իմ իրականությունից օտարեմ այդ մեղքի զգացումը, այդ հետապնդելու է այսօր, վաղը, ընդմիշտ, յուրաքանչյուր անգամ, երբ խոսելու ենք Ստեփան Շիրազի ճակատագրի մասին, նորից ու կրկին անգամ մեր զգոնության, հավաքական զգոնությունը բթացավ ու չկարողացանք պահել։ Այդպիսիներին, այո, պիտի պահես, որովհետև ինքն իրեն չի պահելու, ինքը իրեն վատնելու է, իր ողջ ճանապարհին, և այդ միջավայրի, այդ ազգի, այդ համայնքի գերխնդիրն է այդ գոյությանը պահել։ Եվս մի տասնամյակ, եվս մի քսանամյակ, որովհետև յուրաքանչյուր տասնամյակի, յուրաքանչյուր ամսվայով օրվա հետ շահելու է ժամանակը։ Ես հիշում եմ, որ Ստեփանի մահվան թաղումը անսպասելի, անսպասելի էր ինձ համար, որտեղ թաղման արարողությունը և ահագին ժողովուրդ էր եկել, ես չգիտեի, որ այդքան ժողովուրդ կգա Ստեփանի թաղմանը, Ստեփանը թաղվեց հին Պանթեոնում, մեն ժամանակ մայրս կար, հելը չեն մահացել, հիմա մաման էլ ընդեղ թաղված, այդ հաջորդ, ինչքան հիշում եմ, տարին չէր լրացել և Արայիկը քանդակ արեց, բերեց, տեղադրեց Ստեփանին նվիրված քարը և քարը և քանդակը։ Ես մի հատ արձան արեցի, որտեղ ինքը պատկերված էր որպես ընդառաջ ճակատագրին, հետևից Արագաստը, և մենք գրեցինք Արագաստի վրա, ես գրեցի, ուր ես, չկաս։ Սակայն կար ժամանակ անց բրոնզե քանդակը գողացան, որովհետև եկել էին ժամանակներ, երբ մետաղի ջարդոնը թանկ էր ամեն մի սրբությունից։ Այդ բրոնզե արձանը ընդունող կետին, դուք մի ռոպե մտածում եք, թե արձան եք հալում և վաճառում ինչ-որ մի տեղ, թե չէ։ Ես շատ կուզենամ այդ արձանը ընդունողը, որը որ պարզը, որ գոյություն ունի Աստված իրան երկարքյան տա, բայց մի հատ զանգի ու ասի, գիտեք ինչ կա, այդ արձանը մենք կտրտեցինք ու վաճառեցինք օտարության։ Արդեն նոր սերունդ է եկել, Ստեփանի մահվանից ճիշտ 10 տարի է անցել, իսկ տասնամյակը քիչ ժամանակ չէ։ Ստեփանի ընկերները սպարտ կունենք նրա հիշատակի առաջ, որովհետև նրա ցուցահանդեսները կարող են հիացնել նաև նոր սերնդին, որովհետև նրա հրատնտիրը կարող է ընթերցասերի սեղանի զարդը դառնալ։ Մի քանի անգամ ճիշտ ասած պլանների մեջ ընդգրկել ենք և ցավոք սրտի չի մտել պետական պլանների մեջ, և սա այն դեպքն է, որ պիտի առանց այդ պլանները էլ վերցնել ու տպագրել այդ գիրքը, ամբողջացնել նրա ժառանգությունը իսկապես։ Աշնանային մի օր բացվեց Գեղարվեստաթատերական ինստիտուտի մեր լսարանի դուռը, և անծանոթ գեղեցկադեմ մի երիտասարդ խնդրեց դասախոսին, որ ինձ դուրս թողնի։ Հետո մինչ անցքում մեկնեց ձեռքը, ասաց անունը, և առաջարկեց գնալ հայտնի Թեմուրնոց գարեջուր խմելու։ Այդպես ծանոթացա Հովհաննես Շիրազի երրորդ որդու, Ստեփանի հետ։ Առանձնապես ուրաշ պետք չէր ունենալ, նրա խոսքի ու վարքի, նրա դիմագծի վրա նկատելու մի ողբերգական կենսագիծ, երբ արտասվում էր, սիրում էր կրկնել, ողբերգական դժբախտ դեմքով խաբենք մահին։ Չհաջողվեց խաբել, ապրեց ընդամենը 29 տարի, բայց գրականության ու գեղեցիկ արվեստների մեջ թողեց ժառանգություն, որին երկար ու բեղմնավոր կյանքով էլ դժվար է հասնել։ Հրաժարվել մարմնից և փոխարկվել ոգու, շոգյանալ իբրև ցայգացող ու եղյամ, հրաժարվել աստղից, որ արդեն չի մոգում, և չսպասել բախտի շնորներին չեղյալ